Շնորհակալություն։ Պարոն Ուրիխանյան, գուցե նախորդ գումարման ազգային ժողովներում գուցե եւ այդ իրավունքը ունեիք այդ կերպ խոսելու, բայց վստահեցնում եմ այս ազգային ժողովում որևէ կերպ այդ իրավունքը չունեք եւ այս բառամթերքով, այս տոնայնությամբ, այս մունաթով, որը արդեն պերմանենտ է դարձել ընդհանրապես այս ամբիոնից, մունաթը որպես հիմնական դրսևորման կերպ, կարծում եմ այդ իրավունքը չեք վաստակել եւ այդ իրավունքը որևէ կերպ չեք կարող վաստակել, որովհետեւ գոնե այս ազգային ժողովը 70% վստահության քվե է ստացել եւ բացարձակ որևէ կերպ կասկածի տակ չդրված ընտրություններում է դա ստացել։ Եվ այս պոպուլիստական հայտարարություններին կարծում եմ արդեն ժամանակն է վերջ տալ։ Արման կարգի վերաբերյալ Հովհաննես Հովհաննեսյան։ Ես միանում եմ իհարկե այն կոչին, որ պաթոսը պետք է վերջ տալ եւ պաթոսախառն հայտարարությունները այլևս այս դալիճին հարիր չեն։ Եվ ուզում եմ հիշեցնել, թե ով է բարձրացրել նույն թոշակառուների աշխատավարձը, որ իշխանությունը, ուզում եմ հիշեցնել, ով է բարձրացրել ուսուցիչների աշխատավարձը, որ տարիներ շարունակ բարձրացված չէր, ուզում եմ հիշեցնել, թե ով է բարձրացրել այն աշխատակիցների աշխատավարձերը եւ այսպես շարունակ։ Եվ որևէ մեկը չլինի այս կառավարությունից եւ իշխանությունից ավելին, որ մտածում է ժողովրդի մասին, մտածում է նրա առօրյա հոգսերի մասին եւ պետք է հիշեցնել, որ նախկին ժամանակաշրջանում, երբ որ կոռուպցիայի մեջ թաթախված կառավարություններ եւ իշխանություններ, այն ժամանակահատվածում որևէ մեկը չէր հիշում այդ աշխատավարձերի եւ կենսաթոշակների բարձրացման մասին։ Շնորհակալություն։ Արման կարգի վերաբերյալ Արփի Դավան։ Պարոն Ուրիխանյան, հանձնաժողովում, երբ քննարկում էր այս նախագիծը, բավականին կառուցողական քննարկում էր ընթանում եւ մի քանի նաեւ կարծիքներ եւ առաջարկություններ հնչեցին, որոնք դուք նույնպես ընդունեցիք եւ ձեզ համար ընդունելի էին, որոնք կարող էին իրագործվել կամ կյանքի կոչվել։ Եվ հանձնաժողովի ձեր աշխատանքը ավարտելուց հետո դուք շնորհակալություն հայտնեցիք, ասելով, որ այն քիչ հանձնաժողովներից է, որտեղ կառուցողական է ընթանում ձեր քննարկումները։ Սակայն այստեղ այս ամբիոնի մոտից դուք խոսում եք այնպես, ինչպես խոսում եք միշտ։ Այդ պաթոսախառը եւ այսպիսի ձեր մեղադրողական տոնով, բացեր ձեր ձայնով եւ ուզում եք անպայման մարդկանց մոտ տպավորություն ստեղծել, որ իշխանությունը նորից մերժեց այն լավ նախագիծը, որը բերել են ընդդիմությունը եւ ինչքան վատն է այս իշխանությունը։ Պարոն Ուրիխանյան, կարծում եմ, որ հանձնաժողովում ձեր հնչեցրած խոսքերը կարելի է հնչեցնել նաև այս ամբիոնից, որպեսզի հակասություն չլիներ ձեր խոսքերի մեջ։